Ադրբեջանը կրկին Արցախի քաղաքացիների առևանգել։ Ռուս խաղաղապահների ուղեկցությամբ Լաչինի ապօրինի անցակետը հատող Արցախցիների խմբից ադրբեջանցիներն առանձնացրել են 22-ամյա Ալեն Սարգսյանին եւ այլ երիտասարդների։ Ադրբեջանը տարածեց մի տեսանյութ, որտեղ Արցախի ԱՎՈ ֆուտբոլային թիմի անդամները ապրիլյան պատերազմից հետո քայլել են ադրբեջանական դրոշի վրայով։ Ասում են, պատճառը դա է։ Արցախի մարդու իրավունքների պաշտպանն էլ հայտարարեց, անցակետում 5 երիտասարդի հարցաքննել են, Ալեն Սարգսյանին տարել են անհայտ ուղությամբ, երկուսին ազատ են արձակել։ Եվս երկու հոգու հետ կապ հաստատել չի հաջողվում։ Այս պահին մեկին տարել են, երկրորդին հարցաքննում են։ Սա արդեն վերջն է։ Ռուս խաղապահները, որոնք անց էին կացնում ուսանող երեխաներին եւ իրենց քաղաքացիներին, այսօր, եթե չեմ սխալվում, վերջի օրն էր, եւ այսօր տեղի ունենում նման դեպք։ Տղաներն ուսանող էին եւ մեկնում էին Երևան ուսումը շարունակելու նպատակով։ Ականատեսները ABC մեդիային տեղեկացրել են, որ տղաներից մեկին նախքան ձերբակալելը դաժան ծեծի էին ենթարկել։ Այդ միջավայրությունը կարող է լինել ցանկացած մեկի հետ, եթե դա համարում ենք միջավայրություն, եւ էլի լինելու։ Մոտ մեկ ամիս առաջ նույն ապօրինի անցակետից առևանգեցին Արցախցի Վագիվ Խաչատրյանին, նրա համար, որ պաշտպանել էր հայրենի սահմանները։ Ընդամենը 2 օր անց հերթը Ռաշիդ Բեգլարյանինն էր։ Այժմ էլ հերթական սադրանքի զոհն են Ալեն Սարգսյանն ու ընկերները։ Անգամ եթե չեն առևանգում, ադրբեջանցիներն Արցախի քաղաքացիներին ահաբեկելու առիթը բաց չեն թողնում։ Շտապօգնության մեքենայի վրայից փոկում են Արցախի առողջապահության նախարարության պաստառը։ Այնուհետև ուժայիններն ահաբեկում են Երևան ուղևորվող քաղաքացուն պայուսակի վրա դրոշ ունենալու պատճառով։ Հայտարարում են, թե հաջորդիվ նման բան չեն հանդուրժի։ Մեկ այլ Արցախցու գրավում են Արցախի խորհրդանիշների քանդակով Նարդին։ Այս բնակիչն էլ Արցախից իր հետ Հայաստան է բերում 1 տոպրակ և 1 ծառի ճյուղ, որի արմատներն անգամ ադրբեջանցիները մանրամասն ուսումնասիրում են։ Սա ոչ այլ ինչ է, քան հոգեբանական բռնություն քաղաքացիների ու նրանց իրավունքների հանդեպ։ Արցախի կյանքի ճանապարհը վաղուց արդեն վտանգավոր է արցախցիների կյանքի համար։ Նանե Հայրապետյան, ABC Media։